Բարձր զས་սահնակիցներ, ուղղյալում են շախմատային հավર્տաշարի 2077 թիվով թողարկումը եւ մեկնաբան Գագիկովանյանը։ Այսօր Հունաստանում պատմական Ռոդոս կղզում նույնանուն եղածիլ քաղաքում մեկնարկում է շախմատի եվրոպական ակումների 2013 թվականի հրաշությունը։ Անցկացվում են տղամարդկանց կանաց մրցաշարեր։ Մեծամար առաջավել մեծ տակից ներկայացում շախմատիստների մրցավեճը գանի այստեղ հանդես է գալիս Երևանի Միկա Ակումբը Միկան ևրագավաթի մասնակցության հարուստ փորձ եւ լավ ավանդույթներ ունի 2005 թվականին առաջին անգամ մասնակցելով այս մրցաշարին Միկան արդեն հաջորդ տարի 2006-ին Ավստրիայի Ֆուեգեն քաղաքում նվաճեց եվրոպական չեմպիոնների գավաթը Ապա 3 անգամ 2007-ին Թուրքիայի Քեմեր քաղաքում, 2010-ին Բուլղարական Պլովդիվում եւ 2011-ին Սլովենիայի Ռոգաշկա Սլատինայում մի կան դարձավ բրոնզե մեդալակիր։ Եվ ի վերջոպես Անցիալ տարի Իսրայելում Աիլատ քաղաքում մի կան նվաճեց նաեւ եվրոպական արծաթ։ Այս տարի մրցաշարին մասնակցում են 11 ուժեղագույն ակումներ։ Մի կան Մեկնել է Հոնաստան, այն նույն կազմով, ինչ անցյալ տարի դարձավ փող չեմպիոն։ Սակայն խաղատախտակների տեղափոխություն կա։ Թիմը նրա ավակ Աննայ Վարդապետյանը, Պատրիարք Հակոբ Աշոտ Վարդապետյանը ռազմավարական նկատառումներով կատալեն այսպեսի փոխատեղում 엘িনা դանիելյանը մեր լավագույն շախմատիստուին որը սովորաբար գլխավորում է թիմը այս անգամ հանդես կգա երրորդ խաղատախտակի վրա թիմը գլխավորի հնդկուհի հարիկա դրոնավալին մի շախմատիստուի որը վաղուց արդեն դարձել է համոզված միկայական երրորդ խաղատախտակի վրա հանդես կգա մեր հայ մյուս գրասայստերը Լիլիթ Մկդիչյանը եւս չափպես Դանիլանից հետո 4 քառակտախտակի վրա խաղа վրացուհի Լելա Ջավախիշվիլին, որը անցյալ տարի մասնակցել է շատ հաջող խաղաց Միկայի Կազմում։ Մեր թիմը կրկին հուսով ենք կհավաքնի մեդալների։ Համնային դեպքում միջին վարկանիշով մի կան զբաղեցնում է երկրորդ, երրորդ տեղերը շախմատային Մոսկվա քինի հետ, ռուսաստանի ակումբի հետ։ Իսկ ամենաուժեղը, ինչպես միշտ, Մոնակոյի Մոնտե-Կարլոնը, որը հաղակել է միջազգային մի կազմ Մոնակոյի Մոնտե-Կարլոյի էտ Կապ ունեցող world շախմատիստուի չկա, բայց այստեղ է աշխարհի չեմպիոնուհի Հուիֆանը, այստեղ է իր վերջանի շով աշխարհում երկրորդ Հեմփիկ կոներուն, այստեղ է Աննա Մուզիչուկը այստեղ է Pia Kramling-ը եւ ավերջապես մեր հայրենակից Elvira Skripchenko Agababyan-ը։ Շատ է զոր կազմ ունի։ Ամեն դեպքում հուսանք, որ միքան կկարողանա պայքարել ոչ միայն բարձրագույն մեդալներ վայելել, գուցե նաեւ գլխավոր մրցանակի համար։ Դա շատ դժվար կլինի։ Արդեն կատարվել է վիճակայանությունը եւ այսօր առաջին տուրում միքան հանդիպելու է Vilnius-ի թիմի հետ մեր շախմատիստույները հուսանք լավ մարզավիճակում հանդես կգան։ Սուրաբաշ ակումբային մրցումներում մեր բոլոր շախմատիստները հաջող են հանդես գալիս եւ տեսնենք թե ինչ կսծվի այս անգամ եւ դուք կարող եք իհարկե ինչպես միշտ մեր կայքի օգնությամբ հետեվել պայքարի ընթացքին։ Ռոդոսում պատրիաները սկսվում են Երևանի ժամանակով ժամը 16-ին այսօր հասնելрачиն դուք ասացինք եւ հիշեցնեմ մեր qayki.hasen@armches.com sourceFolder Մխիթարյան ազգանունը մարզական աշխարհում կապվում է մեր հրաշալի ֆուտբոլիստ Հենրիկ Մխիթարյանի հետ։ Սակայն կա նաեւ շախմատային Մխիթարյան Սևակ Մխիթարյան կամ Լրիվանունը Գրիգոր Սևակ Մխիթարյան, որը Բրազիլահայ շախմատիստը բարբերաբար մեծ ուախացնում է հաջողություններով, իսկ այս շախմատ ցավակը կատարեց շատ հազվագյուտ մի, առած կարելի ասել, երկու անգամ երկու մրցաշարերում նվաճեց առաջին մրցանակը։ Նա հանդես եկավ 브ազիլայի երկու քաղաքներում անցկացված օփեններում բրազիլական Անվանունները հեշ չեն, ես պետք է կարդամ Mogi Das Крузеս քաղաքում եւ ապա Forti Linia քաղաքում։ Առաջին մրցաշարում մասնակցում էին 87 շախմատիստներ։ Սևակ Մխիթարյանը չկրեց ոչ մի պատություն, 7 հնարավորից մասնակեց 6 միավոր եւ Միանձնյա նվաճեց առաջին մրցանակը։ Իդեպ այս մրցաշարում հանդես է գալիս մեր եւս մեկ բրազիլահայ հայնագից Ֆիդեվար պետ պատանի շախմատիստ արմեն բրյուտյանը նա նույնպես հաջող հանդես եկավ գրավեց 9-րդ տեղը: Ապա այս մրցաշարից անմիջապես հետո Գրիգոր Սևակ Մխիթարյանը մկնեց հաջորդ մրցաշարին եւ ինչպես ասացի նույնպես դարձավ առաջինը: Հետաքրiv է որ այստեղ եւս նա չկրեց ոչ մի պարտություն, այստեղ եւս 7 հնարավորից վաստակեց 6 միավոր: Եվ այս երկու մրցաշարերում Մխիթարյանը, շախմատային Մխիթարյանը իր վարկանիշը բարձրացրեց մոտ 10 կետով։ Հիշեցնեմ նաև որ Սևակը Բրազիլիայի 2012 թվականի չեմպիոնն է, և մենք հուսով ենք, որ այս շախմատիստը մեծ ձև երկար գուլախացնի իր նորանոր հաջողություններով։ Այս շապ պատ վերջապես հայտնի դարձավ թե որտեղ կանցկացվի աշխարհի չեմպիոնի կոշման հավաքնտունը Իմցաշարը եւ որտեղ պետք է հանդես գա մեր Լևոն Արունյանը ինչպես այդ նի կային երկու տեխնացուներ Ռուսաստանի Խանտի Մанսիսկը եւ Բուլղարիաի Կոզլոդույ անսովորան վանումով խաղակը Կոզլոդույը շատ ավելի մեծ մտցանակային հիմնադրամ եւ նախատեսել Ա, սակայն դեռ չէր փոխանցել պահանջվող բանկային երաշխիքը վիդեն ժամանակ տվես գոզլոդուին բուլղարիայի շախմատային ֆեդերացիային բուլղարացիները ասացին, որ իրենք հայթայթել են անհրաժեշտ գումարը, բանկային երաշխիքը, սակայն վերջին պահին այնուամենայնիվ այն որոշեցին հրաժարվել մրցաշարի անցկացումից եւ այս պիսով մնում է միակ խաղակը խանտիմանսիսկը ժամկետները արդեն որոշված էին առուծ մարտի 12-ից մինչև մինչ 30-ը կանցկացվի այս մցաշը եւ այժմ կարևոր է մասնակիցների գազми քնթին։ Իհեցնեմ, որ 6 մասնակիցներ 8 մասնակիցներից 6-ը արդեն հայտնի էին։ Մեր Լևոն Արունյանը ու շատ բացեր վատկանի Շիշնոթիվ Վլադիմիր Կրամնիկը նույնպես վատկանի Շի, սակայն նան նաեւ հաջողության հասավ աշխարհի գավաթի մրցաշարում, տրոմսյոյում, եւ այնտեղից է նա գալիս հավաքնության մրցաշար։ Իսկ հաջորդ վատկանիշներով Սերգեյ Կարյակիններ նա կլինի մրցաշարի կազմում, տրոմսյոից ուղեկիր նվաճեց եւս մեկ ռուսաստանցի շախմատիս Դմիտրի Անդրեյկինը երկու տեղ հատկացված էր Ֆիդեի մրցաշարեվի գրան-պրի մրցաշարեвин։ Եվ այստեղից դուրս են եկել Վեսելին Թոփալովը եւ Շահրիար Մամեդյարով, եւ մնացել են երկու թափուկտեղ։ Այդ թափուկտեղերից մեկը կը լրացնի կամալվի Անանդ Կարլսեն մրցախաղում, աշխարհաշամցախաղում, բարդություն գրած շախմատիստը։ Եվ մնում է մեկ տեղ, որը հատկացված էր կազմակերպիչ երկրին, ինչպես ապա թեմ պավզե դառնում Ռուսաստանին։ Սակայն Գրամնիկ կարևոր հանգամանք։ Եթե Կիրը կարող է ներկայացնել որևէ շախմատիստի տեխնացություն, որի աննդական վարկանիշը ավելի բարձր է, քան 2725-ը։ Ռուսաստանում այժմ, եթե չհաշվենք Գրամնիկին, Անդրեկին, Կարյակին, որոնք արդեն ննն ուղեկեր, կա 4 նման շախմատիստ. Սվիդլերը, Գրիշչուկա, Մորոζεվիչը եւ Վիցուգովը։ Մեկնաբանները Արավին հավանական են համարվում Ռուսաստանցիները, Ռուսաստանի շախմատային ֆեդերացիան կտրեն կամ Սվիտլերին կամ Գրիշչուկին, նրանք ինչ-որ կարիիշով դերազանցում են մյուս երկուսին։ Սվիտլերը նաև հենց նոր ավարտված ռուսաստանի առաջնության հաղթողն է, ռուսաստանի չեմպիոնը։ Գրիշչուկը շատ հաջող է հանդես եկել գրան պրիում Այսպիսով տեսնենք թե ինչ որոշում կդուն Ռուսաստանի շախմատային ֆեդերացիան ով կդառնա հավակնոթների մրցաշարի 8-րդ մասնակիցը։ Իսկ ինչպես է պատրաստվում մեր Լևոն Արունյանը հավակնոթների մրցաշարին։ Նախորդ տարի ժամանակ ես դες արդեն ներկայացրել եմ այն մրցաշարերի ցանկը, բավականին լայն ցանկը, որոնց մասնակցելու է մեր առաջատարը։ Բայց ինչ այդ Լևոն Արունյանը մի քանի րից հետո գյուղանի Հայաստան եւ երկու առաքելությամբ նախ իհացեցնեմ որ Լևոն Առոնյանը եւ նրա ընկերը Գաբրիել Սարգսյանը ստեղծել են գրոսմայստերական դպրոց Հայաստանի արաբեր շնորհալի պատանի շախմատիսների համար Ա, այժմ այդ դիպլոցի հերթական պարապմունքներն են ընդնանում Ծաղկաձորում Գաբրիել Սարգսյանը զբաղվում է մեծ շնորհալի պատանների հետ որոնք իդեպ պատրաստվում են աշխարհի անհատական առաջնությունը եւ հա մի քանի օրից կմյանա Գաբրիելին Լևոն Արոնյանը նրանք միասին կվադեն պարապմունքները եւ այդ պարապմունքներվածից հետո Լևոնը արդեն Հայաստանի ազգային հավակականի միուս անդամների հետ Սերգեյ Մովսիսյանի, Վլադիմիր Հակոբյանի, նույն Գաբրիել Սարգսյանի, Տիգրան Պետրոսյանի հետ կսկսի պատրաստվել ցաղկաձորում Եվրոպայի թիմային առաջնությունը, որի մեկնարկը նախատեսվում է նոեմբերի 8-ին, եւ ինչպես նշել ենք, այս առաջնությունից գոցնականում անմիջապես հետո Թուրքիայում Անտալիայում անցկացվելիք աշխարհի թիմային առաջնությունը։ Ահա իսկի, այսպսի, այսպես են մտտակա ծրագրերը մեր շախմատային առաջատարի։ Բարեկամներ, ես այսօր խոսեցի մեր նրա լեհայն акցի գրի քուրսե ռակ մխիթարյանի վերջին տպավուդիչ հաջողությունների մասին ես այժմ ցանկանում եմ ասված համապնդել շապատվա պարտիայով մխիթարյանի խաղացած դերիցիկ պարտիայով իդեպ ստացվել է այնպես որ նշված երկու մրցաշարերում բրազիլական մրցաշարերում երկուսում էլ Մխիթարյանը բժական հանդիպումներում պատասխան է մատնել միջազգային վարպետ Մոլինային, շատ գերեցիկ խաղով այդ ծառաներից մեկը ես այժմ կցածդեմ ցես։ Եվ այսպես Մխիթարյան Մոլինա։ Սևակը խաղում է սպիտակներով, եւ դուք տեսնում եք, որ սպիտակները արդեն մինչ այդ դիրքը զուաբերել են մեկ զինվոր, ծևեռնան զինվորի առավելություն, սակայն Մխիթարյանին հաջողվել է շատ ակտիվ դիսկ ստանալ մասնավորապես F գծով, նաև սպիտակների թիղը գրավել է սածապազ դուդիք, տեսնում եք այս անկյունագծով, եւ այս հանգամանքներ օգտագործելով Մխիթարյանը զոհաբերում է նավակը։ Ճիշտ է, սա ժամանակավոր զոհաբերություն է, քանի որ եթե սևերը նավակով վեցնեն F7, սպիտակները քաղան B6 Եվ հաճոպ քայլով արտեն նրանք հետ կգերեն զուաբերած։ Այդ պատճառով Մոլինան խաղում է նավակ D8։ Եվ այստեղ հետևում է D6 քայլը։ Ինչպես տեսնում եք, սպիտակները արդեն սպառնում են բաց շախով շահել ծևերի մասնապես նավակը, և Մոլինան այս դեպքում խաղաց արքահաշուտ բայց փոքրինչ խոդելուցըտո անզդատ ու եղավ առաջին հայացքից կարծես բաց չէ թե ինչու սևերը շտապեցին հանձնել սակայն բացվում է որ այժմ սպիտակները կարող են խաղալ նավակ e7 եթե սևերը վեցնեն նավակը ապա դեդեի արված սիտակի նավակը հաջորդ քայլով սպիտակները շախ կայտար են փուդ դաշտում եւ քշային պարտիա Իսկ եթե սևերը ճվեցնեն զինվորը ճվեսնեն նավակը որով է այլ քայլ կատարեն, ապա գետevi նավակ F7 եւ ինչպես տեսնում եք, փրկություն չկա H7 դաշտում հալվածից, իսկ նավակ E7-ը կգրկին կբերի նույն tarzberakin, հա, այսպիսի դերցիկ եւ շատ կարեւոր բացյա շահեց Սևակ Մխիթարյանը։ Բրազիլիայում անցկացված մրցաշարում, որտեղ նա մեկըյուսի ετεվից երկու անգամ նվաճեց առաջին մրցանակը։ Բարեկամներ, ավարտում ենք այս երվահօթումը։ Շնորհակալություն շահութության համար։ Շնորհակալություն մեր գործընկերոջը, Զանգեզուրի բնզամուլնեն կոմբինատին, ծտեսություն, մինչ հաջորդ գիրակի, մինչ հաջորդ հանդիպում եթերում։